Կանախաղում է այսպիսի կազմով դարպասում համար 1 Անդրանիկ Մարտիրոսյան համեկներկում է համար 2 Ռուբեն Աբրահամյան, համար 3 Հովանես Գևորքյան, համար 4 Սերիկ Սիմոնյան նաթի միավակն է, համար 6 Գոր Արաքյան։ Լիտվան է գրում խախտում։ Խախտում կար իրականում, բայց մրցավարը չսուլեց, հիմա Լիտվան է գրում արված եւ դարպասապար շատ հստակ է գործում։ Սահարված էր ավելի շատ եւ Եվա Կորուստ Համլետ Մինասյանն է հիմա գտակով փոխանցում կենտրոն կարող է վտանգավոր ստացվել Տիգրան Սարգսյան Էրվիցի հարվածում Սարգսյանը շատ ճիշտ որոշում էր բայց այս անգամ ուղիղ հարված է սա վտանգավոր է դարպասապահ սխալվեց Համլետ Մինասյանն է հարվածում ու պաշտպանն է փակում հարվածի ճանապարհին Լևոն Վարդանյան Վարդանյան շատ լավ պատտվեց Վարդանյան արված եւ դարպասապահ հեռացնում է գնդակը շարունակում է մեր թիմի գրը Հարգելի մարզասերներ, վերադառնում ենք Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի տեխնիկական կենտրոն, շարունակվում է ընկերական հանդիպումը Հայաստանի միջև 19 տարեկանների եւ Լիտվայի միջև 19 տարեկանների հավաքականների միջև եւ կրկնակի փոփոխություն է տեղի ունեցել Լիտվայի կազմում Սաուլ Յոսվիկերտասի եւ Վակարիս Սկիբին վտանգավոր ակագրով կազմակերպել Լիտվան փոխարինման դուրս եկած Բուրբան էր փորձում շարժվել առաջ եւ հիմա տեսնում եք ինչ սխալ թույլ տվեցին մեր ֆուտբոլիստները վտանգավոր է եւ հաշիվը բացվում Ա թե ինչ է տեղի ունենում Ահա թե ինչ է տեղի ունենում, հիմա Էրիկ Սիմոնյանը զգուշացվի տեղին քարտով, ով դարձավ գոլի հեղինակը, ով այն փոխանցումը Էրվինաս Վիկայիտիսը կատարեց, իսկ կենտրոնում տեսնենք ով եզրափակեց, ահա աջ եզրում Վիկայիտիսը ստացավ գնդակը, ուղարկեց Տուգանային հրապարակ եւ եզրափակումը Բուզասը կատարեց ու Գրան Սարգսյան, վտանգավոր է Սարգսյան, եւ նորից դարպասապան է փրկում, չեն կարողանում ավելացնել մեջ։ Հացողները Ստևան Վարդանյան։ Կուբլիսկաս, փոխանցում առաջ։ Վարդակ Հայրապետյան։ Փոխախտում դեղին քար 10 հոգով ամենը։ Լիտվայի հավաքականը Կերշիսը երկրորդ տեղին քարտն է ստանում ու հերացում Խաղադաշտից համաձայն չեն լիտվացի մրցավարները Հնարություն լիտվացի մարզիչները Սարգիս Խաչատրյանի այս որոշման հետ կրկնապատկերը տեսնենք Խաղտում կար, այո, բայց չգիտեմ, ստացվեց գտնել խաղանկերներից ինչ-որ մեկին, Մաքսուդյանը ստացավ գնդակը, այստեղ էլ տեսեք ինչ Շբաստովն պաշտպանությունում Կուչիս եւ փրկում է դարպասապա։ Ցա Էրիկ Սիմոնյան չկար, Էրիկ Սիմոնյան։ Գնում է առաջ Բուրբան եւ կարմիր քարտի կարող է արժանանալ նորից Հովանես Գևորքյանը։ Անում է այն ինչ Արեց առաջին Խաղում հիմա փորձում են հասկանալ դեղին թե կարմիր քարտ է ստանալու Գևորքյանը կարծում եմ դեղին քարտ ցույց կտա ամեն դեպքում թե կարմիր քարտով կպաճի Եթե կարմիր քարտով սա պարզապես արդեն ծիծաղելի կլինի երկրորդ խաղում անընդմեջ այո կարմիր քարտ է ստանում Հովանես Գևորքյանը Նորից կարմիր քարտ Իհարկե ճիշտ է, ծավալ։ Ստանդարտը Կուչիս եւ դարպասացողն է փրկում։ Հիմա կվերստին է դարպասապահ գնդակը կազմերով հավասարացույց է տվել։ Նորից ամփույթ գործողություն մեր ֆուտբոլիստների կատարմամբ Լիտվան խլում է գնդակը վտանգավոր է արված եւ դարպասապահն է փրկում։ Սա է միայն
Եվ երկրորդ գնդակն է հայտնվում մեր թիմի դարպասում։ Կուչիսը բարձավ գոլի հեղինակ 90-րդ րոպեին։ Այսպես 6-րդ գնդակը երկրորդ խաղում։ Մատեսենք է գնապատկերը, Նիկո Նովասը գնդակ ուղարկում է Դուգանայի հրապարակ, ոչ չխանգարեց Կուչիսին ու հարցունքներ գրանցել, մեր մրցակիցները Շոտլանդիան ու Ջիբրալթարն են փոխանցում առաջ դարպասապային, պետք է լինի այս գնդակը և հիմա ավարտվում է հանդիպումը։ Շնորհակալ եմ ուշադրության համար, այս խաղի ընթացքին ձեզ օգնեց հետևել Արմեն Գարամյանը, հաղթանակ Հայաստանի ազգային հավաքականին, կհանդիպենք։